Ողջույն սիրելի YouTube-յան հետևորդներ, իրականում ես չունեմ հավես, ուժ, էներգիա եւ դուք ինձ այսպեսին գրեթե երբեք չեք տեսել, բայց ես ունեմ ընտանիք եւ ստիպված եմ նրանց համար այսօր ընթրիք պատրաստել։ Ես կասեի այսօր եւս ընթրիք պատրաստել։ Գիտեմ, որ շատերիդ մոտ է լինում նման օրեր, երբ որ դուք ոչ մի բան անելու ցանկություն չունեք, բայց կան բաներ, որոնք որ դուք ստիպված անում եք, օրինակ հենց ընտանիքի հետ կապված ինչ-որ բաներ։ Իհարկե, մեզնից յուրաքանչյուրը կարող է իրեն թույլ տալ, որ այդ օրը գնան դրսում սնվելու կամ պատվիրել դա, բայց երբեմն ուզում ես ինքդ քեզ հաղթահարել եւ թեկուզ այդ ուժ չունեցած պահին չերեզնի մագու անելով ուղղակի հաղթել քո այդ պահի լճացմանը։ Ես օրինակ գիտեմ, եթե հենց հիմա ոչինչ չանեմ եւ գնամ պարկեմ, վերջ, ես ցենց օրերով մնալու եմ այդ վատ վիճակի մեջ, որովհետեւ իմ օրգանիզմը ուղղակի այդպես է, եթե ես իրեն թույլ եմ տալիս մի քանի րոպե հանձնվել, ինքը հանձնվում է հավերժ։ Նենց որ հենց հիմա մենք միասին ուղղակի կհավաքենք իմ ուժերը, դուք կլինեք իմ մոտիվացիան եւ միասին կպատրաստենք։ Ես ստոպերով կանեմ այս վիդեոն, որ շատ երկար չտևի, բայց մոնտաժելու հավես չունեմ։ Իմացեք դա, ամեն դեպքում չեմ մոնտաժելու։ Մեկ էլ ուզեցի նկարել այս բաղադրատոմսը, որովհետեւ խոզի միս եմ հանել, որ ինչ-որ մի բան պատրաստեմ եւ փորձում էի հիշել ինչ կարելի է պատրաստել խոզի մսով, որ համեղ լինի, արագ ու հեշտ։ Ոչինչ գրեթե չգտա, մտածեցի միասին պատրաստենք, համել կարողա ձեզ բաղադրատոմսը հետո պետք լինի, հենց որ գնացինք։ Ձեզ խնդրելու եմ նախապես, որ հետևի տեսարանի շատ ուշադրություն չդարձեք, իհարկե այնտեղ կոնֆետներ են ընդամենը, բայց ես արդեն ասացի, որ այնքան էլ լավ չեմ զգում եւ վերջին մի քանի ամսում ես շատ հաճախ այսպիսի վիճակում եմ լինում, ու ինձ թվում է դա կուտակված հոգնածություն է, իսկ ավելի կոնկրետ գերհոգնածություն կամ հոգեբանական ինչ-որ ընկճախտեր։ Չգիտեմ դա ինչ է, բայց անցնենք առաջ, ուղղակի ես մասը ասում էի, որ խնդրում տարածքին ուշադրություն չդարձնել, հավատք չունեմ, դուք ինձ կհասկանաք, որ բոլորի հետ լինում է։ Ուրեմն ինչ ունեմ այստեղ ունեմ խոզի միս, այսպիսի, բուդն է, բդի հատվածն է, գնաց ջուրը մի րոպե։ Իմիջայլուց դուք միսը լվանում եք, թե ոչ, ասում են միսը առհասարակ այլևս չկարելի լվանել։ Ինչու եմ ասում այլևս, որովհետև ես հիշում եմ, որ ամեն դեպքում տարիներ առաջ ընդունված էր լվանալ, կամ գուցե սխալ գիտեմ։ Մի խոսքով ասում են բդի հատվածը քանի կիլոգրամ վրա է, այդքան ժամ պետք է եփվի, բայց ես հիմա ուզում եմ սկզբից մտածում եմ ճիշտ ասած կտրատել եւ կարտոշկայի հետ ուղղակի սենց ջահի տանել թավայի մեջ, բայց հիմա մտածում եմ մի քիչ ավելի բարդացնել իմ ուղղակը, այո։ Եվ հենց խոզի բուդ ասվածը պատրաստեմ, բայց սկզբից ուզում եմ տապակել թավայի մեջ, որ մի քիչ կարմիրի երկու կողմերից, այնուհետև կտեղափոխեմ ջառացի մեջ։ Հիմա միասին կխոսենք եւ կանենք։ Ես մաքուր լվացված եմ, ձեռնոցներ չեմ գրում, եթե հյուրեր եմ ունենում, ձեռնոցներով աշխատում եմ, բայց եթե մեզ համար է, տնավարի պատրաստում ենք։ Մի խոսքով աղ եմ լցնում։ Լավ համեմում ենք հիմա։ Ուզում եմ հենց նոր տարվա խոզի բուդի պես անել, նախ մի քիչ ծակեր անեմ։ Մեր մեջ ասած նմանատիպ խոզի բուդ առաջին անգամ կյանքումս պատրաստում, նույնիսկ նոր տարվա խոզի բուդ երբեք չեմ պատրաստել եւ նույնիսկ ականատես չեմ եղել պատրաստման գործընթացին։ Հենց որ անում եմ այնպես, ինչպես որ պատկերացնում եմ, որ կարելի անել։ Ես իրականում խոհանոցում ինձ լավ եմ զգում, ինչպես ձուկը ջրում, բայց հա ու համեղ եմ պատրաստում, ասում են, դա ես չեմ ասում։ Բայց կան բաներ, որոնք առաջին անգամ պետք է փորձեմ եւ սա դրանցից մեկն է եւ դա նորմալ է, որովհետեւ մարդն իր կյանքում այո ամեն ինչը երբևէ փորձել է առաջին անգամ եւ առաջին անգամ կամ ստացվել է կամ չի ստացվել կամ լավ է ստացվել կամ վատ է ստացվել։ Կարևորը չխուսափելն է։ Չգիտեմ լավ ծկեցի թե չէ։ Սա լավ կլիներ մնալ աղաջրի մեջ իհարկե, բայց մենք չունենք այդքան ժամանակ ու ես քանի որ ափսոսեցի կտրատել դրա համար սենց ընդհանուր կսարքենք։ Եթե կտրատեի ավելի արագ կհամեմվեր։ Հիմա սա կթողնեմ կհամեմվի, մինչև կարտոֆիլի հարցերը լուծեմ, մի քիչ գոնե կհամեմված կլինի։ Հիմա լցնում եմ մի փոքր սերտախբեղ մի րոպե, նստած եմ ուտել, չէ, այո, ուժ չունեմ։ Համել որ շտացիվից երևամ, էլի։ Մի քիչ սերտախբեղ։ Սերտախբեղ շատ չեմ սիրում, դրա համար շատ չեմ անում։ Այդ սիրելու հետ կապված մի պատմություն պատմեմ, ուրեմն փոքր ժամանակ մենք ապրում էինք 3-րդ մասում այդ տարածքում, հենց մեր շենքի մոտ տնական խմորեղեն էին վաճառում, որ այդ մարդիկ տանը պատրաստում էին, կինը պատրաստում էր տանը, տղամարդը վաճառում էր հենց իրենց մուտքի մոտ դրված, ու ինձ ուղարկում են իրենցից խմորեղեն գնելու,
Ես չգիտեմ ինչու, բայց թռչնի կաթ խմորեղենը չէի սիրում բացարձակ։ Ու գնում եմ, բայց ոչ շատ եմ սիրում։ Չէի հասկանում այն ժամանակ։ Գնում եմ, խմորեղեն եմ ընտրում։ Մի քանի տեսակներ եմ ընտրում։ Մարդումից որ գնում ենք, միշտ գիտի մեր ընտանիքում ինչ են ուտում, ինչ չեն ուտում, մշտական հաճախորդներ մոտավորապես պատկերացում ունեն։ Ասում եմ, սրանից էլ դնեմ, ու մեր ընտանիքում բոլորը թռչնի կաթ շատ են սիրում, բացի ինձնից։ Ասում եմ, չէ, մեր տանը ոչ մեկը դրանից չի սիրում։ Մենք դրանից չենք ուտում։ Մայինչ միայն ես չէի ուտում դրանից։ Մի խոսքով ասած, ինչ ես եւ փոխ չեմ անում, որովհետեւ ես չեմ սիրում։ Բայց օրինակ, ես նաեւ չեմ սիրում սող։ Բայց բոլոր ճաշերի մեջ անպայման օգտագործում եմ։ Սրա մեջինը տեսակ ավարտվել է։ Հիմա չգիտեմ ձեռքով տրորեմ, հետո շրջեմ մյուս կողմ, թե այս գազերն էլ դնեմ, նոր լավ է գազերն էլ դնեմ։ Սխտորել էի, բեր հեսա։ Ուզում սխտորել դնել արանքներում գազերել։ Այս դանակը փոքրիկ է։ Գազեր կտրելու համար։ Օպա։ Այս լույսի տակ միշտ շատ գեղեցիկ է երևում։ Ես ինձ կոմպլիմենտներ եմ անում։ Թող անհամեստություն չթվա։ Բայց դուք էլ կարող եք դա գրել։ Գազարիկներին մխրճում ենք այս ծագիկների մեջ։ Մեկը գնաց։ Չբարակացնեմ։ Լրիվ նոր տարվա բուդասը։ Օպսոս մի քանի օր չեմ կարող թողնել աղաջրի մեջ։ Ինչտեղ դեպի եմ կտուսատում, չգիտեմ։ Միացնեմ ծանեմ։ Խցկում ենք որտեղ պատահի այստեղ և ևս մեկը այս հատվածում կարելի է, չէ այդ հատվածում ճիշտն ասած չեմ դնի, որովհետև ավելի սալային հատվածով հնարավոր է հալվի ու դուրս ընկնի մեր գազարիկը։ Այս կողմից դրեցի, մյուս կողմից եմ դնելու հիմա, այս կողմից ուզում նաև դնել սխտոր։ Այս վերջերս սխտորը մաքրելու շատ հեշտ տարբերակ էի տեսել, չնայած սխտորը մաքրելու դժվար գործ չի, բայց ամեն դեպքում հեշտ տարբերակ էի տեսել, որ պատառաքաղը երբ մտցնում է սխտորի մեջ, մի անգամից բոլոր հատիկները դուրս է հանում, հենց ավես էր։ Այսպես անեմ, որ դες չխանգարի։ Այսքանը դնեմ, եթե էլի պետք լինի, լիք ավելացնեմ։ Ճիշտն ասած վրան ուզում էի նաև սխտորի փոշի լցնել։ Բայց հետո փոշմանեցի, չգիտեմ ինչու փոշմանեցի, բայց փոշմանեցի։ Էլի ասեք սխտորի փոշի անեմ, խոզի վրա թե չէ մյուս անգամ իհարկե մինչև դուք գրեք, սա պատրաստված եւ նույնիսկ կերած կլինի արդեն։ Մեկ էլ խնդրում եմ ինձ ասեք ինչ եք անում։ Չեմ մոնտաժելու։ Մեկ էլ խնդրում եմ ինձ ասեք ինչ եք անում, երբ հավես չեք ունենում, էներգիա չեք ունենում եւ ոչ մի բան ձեր աչքին չի գալիս։ Ինչ եք անում այդ օրերին։ Ձեզ ստիպելով վեր եք կենում եւ անում եք գործեր, թե ոչ։ Ես այս մի շաբաթ առավոտյան 6-ին եմ արթնանում, որովհետեւ գրեթե ամեն օր եթերի եմ եղել։ Ինձ թվում է դա իր նշանակություն ունի։ Առավոտյան եթերում աշխատելը իրականում հեշտ բան չի, նույնիսկ այն մարդկանց համար, ովքեր իրենց տեսակով շուտ արթնացող են, որովհետև միայն ուղղակի շուտ արթնանալը բավարար չի։ Պետք է այդ ժամից սկսած պատրաստվել, պետք է հետո շատ առույգ լինել, եթերում բարձր տրամադրությամբ լինել։ Մի խոսքով այդպիսին է աշխատանքը, որ ոչ մի բանը նշանակություն չունի։ Թողենք իրեն։ Ու շրջենք մյուս կողմ։ Հիմա մյուս կողմից ենք ծակում։ Ում վրա ինչքան մուր ունենք, այսպես խոզուկի վրա ենք կիրառում։ Խոզուկից մուրը հանում ենք, խոզուկի բդից, որ էլ ոչ ոքից մուր չհանենք։ Եթե բարիկացած եք, խնդրեմ, կարող եք գալ եւ ինձ այսպես անել այս բուդիկին։ Համեն շուտ կեպ, չնայած խոզի միսը բավականին շուտ եփվող է։ Ես ժամանակին գիտեի խոզի միսը ուշ է եփվում։
Հետո հասկացա, որ օրինակ մեր ջեռոցի մեջ, չգիտեմ, գուցե նաև ջեռոցից է։ Խոզի միսը շատ ավելի արագ է եփվում, քան հավը։ Զարմանալիորեն, որովհետև հավը սովորաբար խոզից շուտ պետք է եփվի։ Սխտորիկներին ցկենք, հետո վերջում կհամեմենք ձեր քեզ հիմա քանի կեղտոտ են։ Անդա պետք է սխտորիկ։ Լավ է, գլուխ։ Վերցնեմ, տճեպ։ Ինչ են ասում ես մեկ հատին։ Մոռացել եմ։ Մի պճեղ, կճեպ եմ ասում։ Բոլորին են ովքեր նայել են կարգին հաղորդումը կհասկանան կճեպից։ Պճեղ ոնց որ թե։ Այսօր ձեզ լիքը հարցեր տվեցի, կարող եք լրիվ պատասխանել։ Համել նախորդ վիդեոից վստահաբար հասկացել եք, որ ես կարդում եմ ձեր կոմենտները, փորձում եմ պատասխանել դրանց։ Ինչու եմ ասում փորձում եմ, որովհետև դե միշտ չի ստացվում բոլորին պատասխանել, բայց բոլորը կարդում եմ, ջերմանում եմ, շոյվում եմ, որովհետև ինձ մեծամասամբ լավ բաներ եք գրում։ Շատ ուրախ եմ ես, չնայած այս վիդեոյի տակ ինչ ասես գրելու եմ։ Ձեռնոցով սարքիր աղջիկ ջան, երբ հավես չունես ուտելիքը համեղ չի կարող ստացվել։ Դադամ, տենց լիքը բաներ։ Ես դրանց պատրաստ եմ, գրեք։ Կամ մի գրեք, ավելի լավ կլինի չգրեք։ Ինչքան էլ պատրաստ ես, մեկը չես ուզում տենց բաներ լսել, չէ՞։ Ու հետո ինչքան էլ այդ գիտակցումը կա, որ պետք է հավեսով սարքել եւ այլն, ինչպես ցնուկ հավեսով եմ սարքում, բայց հազիվ եմ, անկեղծ հազիվ եմ ինձ բերել մտցրել խոհանոց։ Մեկ-մեկ այդպես հազիվ արթնանում եմ, ու ինձ համոզելով ասում եմ, գնա, գործերը տարա, վեր կաց տեղերից շուտ արա, գնա գործերը տարա, հետո կգաս էլի կքնես, բայց խափում եմ։ Այդ դրա համար իմ օրգանիզմը ուզում է հանձնվել արդեն, ասում եմ, ինձ ճիշտը չես ասում։ Ասում ես կգաս կքնես եւ գալիս ես տուն ու չես քնում։ Իսկ հələ հարցրեք գալիս եմ ինչ եմ անում։ Գալիս եմ գործ եմ անում, եթե տուն եմ գալիս եմ նկարում եմ համագործակցության հոլովակներ կամ կարող չեմ նկարում, բայց մտածում եմ սցենարներ, ուղարկում եմ հաստատումների, տեղադրում եմ Instagram-ում, եթե կան համագործակցություններ այդ դրանց ընթացքում պատկերացրեք, անում եմ տան գործ, իդեպ վերջերս ամուսինս մնացել էր տնից էր աշխատում եւ ես զուգահեռ, քանի որ դե տանն էր, իրեն մի քանի գործեր ասեցի, որ անի, ասում է, նայ, ես տնից եմ աշխատում, բայց ես հիմա գործի մեջ եմ։ Ասում եմ, իա, բա լավ չէ, որ ես միշտ տնից եմ աշխատում, բայց զուգահեռ հասցնում եմ նաև անել տան գործերը, հաց սարքել, չգիտեմ, լիքը բաներ։ Ու օրինակ, ինձ ինչ-որ մի բան ասելուց, ասում եմ, չգիտեմ, ես ինչ բան եք անես, եթե տանն ես լինելու, ասում եմ, լավ, եւ անում եմ։ Բայց ասում եմ, բայց ես էլ եմ, չէ՞, այդ ընթացքում աշխատում։ Չէր մտածել։ Եվ այդպես է, տանը եղած մարդուն, նույնիսկ եթե ինքը այդ պահին աշխատանքի մեջ է, կապ չունի, որ օրինակ տնից է աշխատում։ Եթե նույնիսկ աշխատանքի մեջ է, մարդիկ չեն պատկերացնում, ասում են տանն է էլի, էլ չեմ խոսում, այն կանենց մասին, ովքեր չեն աշխատում, այսինքն ոնց որ գումար չեն աշխատում ամսական, ամբողջ օրը տանն են, իրենց ասում են դե տանն ես էլի, դե ինչ ես արել, բայց ախր տան գործից ավելի բարդ գործ այս աշխարհում կա, չկա, երեխաների խնամքից ավելի բարդ գործ կնոջ համար կա, չկա, ես վստահ եմ, որ յուրաքանչյուր կին հաստատ ավելի շատ կուզեր ինչ որ գրասենյակում աշխատել, քան երեխայի հետ 24/7 լինել, մի բան էլ դա չգնահատվել եւ ասեն դե ինչ ես անում, տանն ես էլի, հանգստանում ես, ոչ, սիրելիներս կանայք տանը լինելով չեն հանգստանում, ճիշտ հակառակը։ Դուք գնում եք աշխատանքի, հանգստանում եք։ Ճիշտ եմ ասում։ Ես գնում եմ առավոտը եթերի, հետո վերադառնում եմ եւ սկսում եմ աշխատել տնից, սկսում եմ զուգահեռ աշխատանքին անել տնային գործեր։ Իհարկե ամեն ինչը վերաբերվում այն օրերին, երբ ես գնում եմ առավոտյան եթերի եւ վերադառնում եմ։ Որովհետեւ սովորաբար չէ։ Երբեմն ունենում եմ գործեր, հանդիպումներ դրսում եւ այնպես չի որ ամեն օր եթերից հետո գալիս եմ տուն։ Դա էլ իր բարդությունն ունի, որովհետեւ հասնում եմ ուշ ավելի, օրինակ 5-ին, 6-ին եւ պետքա շատ արագ ինչ որ 20 րոպեում հասցնեմ ամեն ինչ անել եւ հաց պատրաստել եւ տները կարգի բերել, որպեսզի ընտանիքիս անդամները գան։ Իհարկե լինում են օրեր նաեւ երբ ես այդ ամենը չեմ հասցնում, որովհետեւ ես էլ եմ մարդ, ես էլ ռոբոտ չեմ, ինձ միշտ հարցնում են, ո՞նց ես հասցնում ամեն ինչ անել, ով ասաց։ Ով ասաց։ Ես կարող եմ ինձ դնել սուպերհերոսի տեղ եւ ասել, որ այո, ամեն ինչ հասցնում եմ։ Իհարկե ես հասցնում եմ ավելին, քան կարելի էր, որովհետեւ ես կարող էի, այս ինչ է, մի հատ մի վարքեմ ներողություն։ Հանանել է։ Չնայած ես լվացել եմ, ինձ ասում են չի կարելի լվանել, բայց լվացել ու մաքրել եմ այն։
Հա, ես մա կարող եմ ինձ սուպեր հերոսի տեղ դնել եւ ասելով գիտեք, ես ամեն ինչ հասցնում եմ, տարբերություն շատերի, բայց դա այդպես չի։ Հասցնելու արդյունքում ես երբեմն լինում եմ նաեւ այսքան սպառված, սա ջիլ է փաստորեն, ես ուզում եմ հանել սա։ Ինձ վրա ազդեց։ Մի րոպե մետ հանեմ։ Չեմ ուզում մնա ինքը։ Այսպես։ Լավ տրոր է։ Հեսա դնելու ենք տապակվի, բայց չգիտեմ ինչով կարակով տապակեմ, երևի մի քիչ կարակ, մի քիչ ձեթանեմ թավայի մեջ, որ ավելի համեղ լինի, կարակի համնել մնա, հետո կդնեմ ջեռոց, բայց մենք արդեն քիչ ժամանակ ունենք, 4-ից կես, այսա չեմ հասցնելու, սա թողնում եմ, ձեզ ստոպ եմ տալիս ու մի հատ կարտոֆիլ եմ մաքրում վերադառնում։ Ես վերադարձա, ինձ մոտ կարտոֆիլը կտրատված է, ունեմ այսպիսի գրիլի թավա, հիմա չգիտեմ սրա մեջ ինչ պետք է լցնել, լցնեմ մի քիչ դիթայու, չգիտեմ պետք չէր, բայց ամեն դեպքում մի քիչ կարակ դնեմ, րոպե հիմա վերադառնում եմ։ Կարակ երևի դիթայողը պետք չէր, կարակով էր մենակ պետք անել, ավելի հանած կլիներ և մեր խոզուկի բուդիկին սիրուն ունենք այստեղ ու պետք է բարձր կիրակի վրա անել նախա դնեմ այստեղ, որ դնեմ պատասխանատու կարակը դնեմ այսպես վրան հոտն արդեն գալիս է ու այնքան հաճելի է չգիտեմ երևի անիմաստ եմ սնծանում վրակով բայց ամեն դեպքում մի քանի րոպե մոտ 4-5 րոպե մի կողմից կտապակեմ միևնույն էլ մյուս կողմից միևնույնն է իմ միտքը եփելը չի այստեղ այլ ուղղակի սիրուն կարմիրացնել եմ հա մեկ էլ ես ուզում եի ռոզմարինի ծուղեր դնել վրան բայց չունեմ ռոզմարինի ծուղեր ունեմ նմանատիպ չորացրած ռոզմարինի խոշի մի քիչ ուզում եմ վրան ավելացնել կարող եմ նույնիսկ ուղղակի ոչ թե մսի վրա անել այս տապակի մեջ անել որ հոտը այս ռոզմարինի հոտը վերջն է ուղղակի տապակի մեջ եմ անում ոչ թե մսի վրա ես ցելեղամ մսի վրա որ ուղղակի ձեթի հետ փոխանցվի եթե ճուղը լիներ, ճուղը կդնեի տապակի մեջ սկզբանե, բայց չկա կամ կողը կա, գիտեք այստեղ ինչքան նմանատիպ հավանականություն մեկ նույնիսկ այսպես ճուղերով լավ ռոբի լիստ ունեմ հոտը բիզական եմ սա Վրաստանից դիստրուտ էր բերել ու լիքը համեմունքներ ալի բերել հետը խոսքում Օй, արդեն շրջելու ժամանակն է Սա մի քիչ չորդ է լինելու շուրմա շրջել է, բայց նորետ ուղղաց Անտիչ Կողա մի հատ կարակով այդ հիմա կանցնեմ Հելա, իրոպը հետը ասեմ ինչ կանեմ Իրոպը Դիթալով Լացնում ենք այս կարակից և լցնում ենք մեջը Շոտ ոխորզելի տեսք ունի հենց հիմա կուտեինք լավ հիմա ստոպ եմ տալիս ու վերադառնանք արդեն ջեռոց դնելու պահին Ռոծելի է ունի ջեռոցի Վերադարձա այստեղ հիմա այս տապակի մեջ ես շարել եմ կարտոֆիլը կողքերով հիմա դնում եմ փայլատի թեղը չնայած ասում են որ փայլատի թեղը ջեռոց դնել չի կարելի ես իսնասած ունեի ընտոպրակներից ջեռոցի համար նախատեսված բայց դա չգտա այս ամբողջն կլցնեմ վրան այնքան լավ է եղել սենց արդեն շատ լավ է ես ուզում եմ դուք տեսնեք մի հատ սա նայեք մեկ ինչքան ախորժելի է
Հատը լույսովից նայեք, վաու, շատ ախորժելի տեսքն է արդեն, սա ուզում դիցնել դրան, ասպես, հիմա պետք է սիրում փակ ենք իրեն, որ ետքի, հիմա մեկ ժամը լիովին բավարար կլինի։ Վերջ, ուղարկում եմ մեկ ժամով նախապես տաքացված ջեռոցի մեջ և հետո միասին կհանենք, կտեսնենք ինչա ստացվել։ Հանելու ժամանակ էլ նա այն արդեն տանը կլինի, կգնահատի։ Իմ ամենախիստ քննադատը առհասարակ կյանքում վերջ գնաց ջեռոց։ Անցել է մոտ 40 րոպե, ես հանեցի, բացեցի, հիմա ուզում մի քանի րոպե էլ բաց վիճակում դնել, որ մի քիչ տեսքը ավելի սիրուն լինի, սենց կարմրի սիրուն։ Այս վրայինները հիմա կմաքրեմ, այս սրանք, ու ավելի սիրուն կլինի։ Նենց համով հոտ անգել չեք պատկերացնի։ Այս սրանք չգիտեմ ինչ են դուրս գալիս, բայց ինձ թվում է նորմալ է։ Հիմա գնում եմ Խոսքային մեջ, որ եվս մի 10 րոպե լինի։ Ծակծկել եմ, արյուն չկա, մեջերը լավ եփված է, ուղղակի մի հատ կարմրի և վերջ։ Ամեն ինչ պատրաստ է, տունը հավաքած է, հավեսը տեղն է եկել, խոսքով գնում ենք պատրաստելու սեղանը, մինչև որ կհասնեն տան անդամները, այն ինքը երեխաս և ամուսինս։ Այստեղ պատրաստել եմ աղցան, ուզում եմ միասին այս աղցանի վրա թթվասեր լցնենք, խառնենք, հետո նոր ջեռոցից հանենք մեր Վաու, խոզի բուդը և կարտոֆիլը։ Ասա մի հատ թթվասեր լցնեմ, խառնելուց ձեզ կասեմ, թե սա ինչ աղցան է, որտեղ շատ լավն է։ Փակեմ ստարակ։ Լավ է, դնեմ ձեզ այստեղ, մտած մի անջատեմ հետո միացնեմ, բայց գիտեք, որ չեմ ուզում այլևս անել մոնտաժներ և ուզում եմ տեսնեք այն ամենը ինչ կա և այնպես ինչպես որ կա։ Աղա շատ ցածր եմ խոսում լսում եք ինձ։ Ուրեմն ինչ կա այս աղցանի մեջ, եկեք պատմեմ։ Այս աղցանի մեջ կա տավարի միս, թթու վարունգ, սովորական վարունգ, եգիպտացորեն, չեդեր տեսակի պանիր, գազար, էլ ինչ կա, աղ, պղպեղներ և վերջ, բայց մի հատ հրաշք աղցան է սա, ես մի անգամ չեմ հիշում ինչ առիթ էր, բայց հյուրեր ունեի, տավարի միսը շատ էր ստացվել ու որոշեցի տավարի մսով թթու վարունգով աղցան պատրաստել ու այս անգամ էլ էի, բոլորը շատ հավանեցին այդ անգամ, այս անգամ էլ էի ուզում այդ աղցանից պատրաստել, բայց չհիշեցի, թե նախորդ անգամ բացի այդ երկու բաղադրիչներից էլ ինչ էի լցրել աղցանի մեջ, դրա համար այս անգամ էլ այսպես հորինեցի, երեք կերել ենք ու շատ ենք հավանել, այսօր էլ այսքանին է մնացել, հիմա կուտենք և վերջ, բայց իմ ամուսնու ամենասիրելի աղցանը դա բազուկով աղցանն է, բազուկ, պոպոկ, սխտոր, վերջ, այդքանը, ինքը կանաչով է սիրում, բայց կանաչ չեմ անում, նույն խմորեղենի պատմությունն է, էլի, ընկել էր այստեղ, մատ ուզում եմ այսպես մաքրել, որ գեղեցիկ ստացվի, թե չխառնելուց ամբողջ կսվում է կողքերը, վերջ, այսպես, սա գնեմ սեղանին, թթվասերը գնեմ սեղանին, որովհետև նարեն ամեն ինչը թթվասերով ատում, հիմա ձեզ կդնեմ այստեղ, մի րոպե, կմիացնեմ լույսը, որ դուք լավ տեսնեք ամեն ինչ և կհանենք ջեռոցից մեր հրաշքին, վաու, նենց լավն է, հեսա դնեմ ապսեի մեջ ու ձեզ ցույց տամ, ու նենց ախորժելի ասացվել, կարծում եմ այս ապսեի մեջ կկարողանամ տեղավորել, սրանք էլ հանեմ սեղանի դնելու համար, մարդը ով քիչ առաջավես չուներ ապրելու, հիմա նախապես սեղան է պատրաստում, մինչև գան ընտանիք հաշվիները, չգիտեմ արժի, որ ես լինեմ այսպիսին, թե չարժի, սա տեղափոխում ենք ապսեի մեջ, քանի որ շատ լավ տեսք ունի, եկեք ես չդիմանամ և այսպես կողքից մի փոքր կտրեմ, միասին փորձենք, մի հատ նայեք խնդրում եմ
Նայեք ոնց է դուրս տալիս ջուրը, իսկ դա նշանակում է շատ հյութեղ է ստացվել։ Վաու, մի հատ պետք է կծանեմ։ Շատ համով է։ Մեզ ինձ ամբողջը կտան մինչև իրենց գալը։ Մտնակ ինչ հյութեղ է ստացվել։ Ինձ համով է։ Վերջ։ Սպասում եմ ընտանիքի անդամներին բոլոր կարտոֆիլները դասավորում եմ այստեղ եւ սպասում եմ։ Շնորհակալություն ձեզ, որ դիտեցիք հոլովակս, ձեզ պաչիկները ուղարկում ու շատ էներգիա, եղեք միշտ էներգիայով լեցուն, որ ուրախություն պատճառեք ձեր ընտանիքի անդամներին։ Չմոռանաք սերտիկել հոլովակը։ Ապրեք, որ նայեցիք ու ինձ հետ եղեք։